Այսօրվա պատկամը ծննդոց քիրքեն է, պատմությունը, որ գտնվի ծննդոց 22 առաջին 19 համարներու մեջ, որ գուզեմ դունը գարտակ. Today's sermon is from Genesis chapter 22, the first 19 verses. I would like you to read when you go home. Չեմ ուզեր շատ ժամանակ անցնել, բայց այս պատմությունը Աբրահամի պատմությունն է, որ երբ Աստված իր մեջ խնդրեց, որ իր Իսահակ զավակը զոհե, ինքը առանց դժվարության հնազանդեցավ Աստծո եւ քնած իր որդին զոհելու. This is the story of Abraham, who was asked by God to sacrifice his one and only son, and Abraham, with no problem, trusted the Lord and obeyed him to go sacrifice his son. Այս պատմությունը ինձ համար դժվար է ոչ միայն ասոր մասին խոսիլ, այլ նաև գարտալը. This is a very difficult story to comprehend. Չեմ գնար երևակայել, թե ինչ պիտի լար իմ վիճակս, եթե Աստված ինձի հարցներ նույն բանը, որ ես ունեմ իմ զավակներս մեկուն. I cannot imagine what I would have done if God had asked me to do the same thing to my children. Շատ անհանգստացնող պատմություն է ասիկա. It is an uncomfortable story that is found in the Bible. Եվ մի քանի պատճառներ կան, որ մեզի կան հանգստացնեն այս պատմության վրայով. There are a few reasons that we become uncomfortable when we read these stories. Մեկ բան, որ շատ հանգիստ չենք զգար, այս պատմությունը Աստուծո քննության վրայով է, որ գտնե Աբրահամի հավատքը. This is a story about God testing the faith of Abraham. Եվ չենք ուզեր խորիլ, թե Աստված ադեններ գրնա քաշկրդել մեր հավատքը մինչև մեր սահմանները եւ փորձե, թե հավատքի մեջ ուր գտնվենք. Եվ ամենադժվար կարելություններուն կացության մեջ տնել մեզի, որբեսի մենք մեր հավատքի մեջ ավելի հաստատվենք. We don't like to think that God at times will stretch our limits and test our faith in Him. And this is a difficult situation to think about and to especially put ourselves in the same situation. We try not to be there and not to think about it too much. Եվ ամենադժվար մասը խոսի զոհության մասին, երբ Աստված գուզե Աբրահամը իր ամենաթանկագին բանը որ ուներ. And the story talks about how God asked Abraham to sacrifice his most precious treasure that he had. Եվ ցեզիսեմ շատ անգամ գխորինք թե մեր ամենաթանկագին բաները մեր ունեցածներն են, բայց երբ որ այդ բաները գործվին, անգեզատ ուրիշ ավելի թանկագին բաներ կա, որ չենք գնար ցկել, եւ անոնք մեր ունեցած մոդիկ հարաբերություններն են. Most of the time when we think about treasures, we think of the things we have, but in actuality, it is the relationships, the close relationships that we have that we find it hard to sacrifice. Ինչպես Աստված կհամարցակի տպնալու մեր անձնական այդ սերտ կամ մոդիկ հարաբերություններուն, որ անցիկ որ շատ կսիրենք, անոնք խնդրե մեզ որ արնե. How would God dare to reach into our personal world and touch our loved ones that we love so much? Գսենք ով Աստված տրամսար, օթոսար, դունսար, կորդսար, retirement fundersar, բայց իմ ամենասիրելիս պամճնես. We can say, God, take my money, take my car, take my retirement, take my house, take my job, but I don't want you to touch to my loved one. Եվ այստեղ գտեսնենք Աստված Աբրահամի ամենասիրելի քանցին գտնա. And in this story we see that God touches the most loved treasure that Abraham had. Հարց ավելի կփարթանա, երբ որ կգարտանք, թե Աբրահամ ինչ ըրավ այս իրեն
Աստուծո խնդրանքեն յետք. It becomes more difficult to understand and to comprehend that how could Abraham follow what God just asked him to do. Երբ որ գարտանք այս պատմությունը եւ մենք մեզի գտնենք Աբրահամի դերը, շատ ավելի կդժվարանա այս հարցը, քան թե բարձրապես գարտանք պատմությունը եւ վրայեն անցնիկ. It becomes more difficult when we put ourselves in the spot where Abraham was and try to think what would we have done if we were in that situation. Եվ պատմությունը ստակ կնե, թե եթե Աստված չմիջամտեր, Աբրահամ պատրաստ էր այդ իր միակ որդին զոհել Աստուծո համար. And the Bible makes it clear that if God didn't interrupt Abraham, he would have gone ahead and followed through with his sacrifice. Եվ Երանի այս պատմությունը միան անցյալի մեջ լար եւ հոն մնար. I wish this story happened in the past and stayed there. Բայց ճշմարտությունը իրականություն այն է, որ դակավին այս բաները կբադահին այսօր. And these things happen also today. Աստված այսօր գար մարդոց կմոդենա ասելով թե դուր ինձի ամենասիրելի բանդ. God comes to people and says, give me your best, your love, the most loved thing that you have to me. Աստված այս կորձի մեջ է դակավին. God is still continuing in this process. Եվ եթե մենք այստեղ գտնվենք այս վիճակի մեջ, ինչ պիտի լա մեր հավատքի թիրքը? If we are found in this situation, what will our stand be in our faith before God? Աստված սիրելիներ չի փորձեր մեգումա. God doesn't tempt people. That's very clear in the book of James. Բայց Աստված կփորձարկե մեր հավատքը. But God tests our faith. Որբեսի դեսնե թե ուր ենք մեր հավատքի մեջ, so that he can see where we are in our faith. Եվ ասած եմ ասկարած նորեն գսեմ, Աստված շատ լավ գիտե մենք ուր ենք մեր հավատքի մեջ, բայց ուզեմ մեզի ցուցնել թե մենք գիտենք թե ուր ենք մեր հավատքի մեջ. God knows exactly where we are in our faith. There's nothing that God doesn't know, but he actually, when he tests us, he wants to show us and make us know that we know where we are in our faith. Եբրայեցիս 11:17-19 այսպես կսե. Hebrews 11:17-19. Հավատքով Աբրահամ, երբ կփորձվեր Իսահակը զոհ մատուցանեց, ինք որ ընդունած էր խոստումները, մատուցանեց իր մեկ հադիկ որդին, որուն համար ասած էր, Իսահակի անունով պիտի կոչվի քու զարմդ, որովհետև գմտածեր թե Աստված կարող է հարուցանել զայն, նույնիսկ մերելներեն ուրգեալ ստացավ զայն, որպես նախադիբար։ Եթե գիշեք պատմությունը, Աբրահամ Իսահակ ունեցած էր իր հարաճած դարներու մեջ, ուր իր գինը Սարա այլևս չեր գնար ծնանել. If you remember the story, Abraham had Isaac in his old age, and when Sarah was no longer able to bear children. Եվ հիմա Աստված կդառնա գսե, այդ զավակը, որ այդ չափ սպասեցիր, այդ չափ գուզեիր, այդ զավակը գուզեմ որ ինձ համար զոհես. After all that waiting, all that anxiousness, when finally Isaac was born, now God turns around and says, please put him on the altar and sacrifice for me. Հարցումը, որ մենք կրնանք այս հատվածեն առնել եւ անոր վրա գետրոնանալ այսօր այս է, թե Աստված ինձ մե ինչ կուզե։ Աստված ինձ մե ինչ կուզե այսօր։ Արդյոք փամ մգա որ Աստված կուզե եւ ես ամուր բռնած եմ այդ բանը։ The question today is, what does God want from me? Is there anything that I'm holding on strongly that I am not willing to let go? Սուրբիրքին համեմատ համացայն կգարտանք, որ Աստված ադեն պիտի խնդրե մեզ մի բաներ, որ մեզի սիրելի են
եւ թերևս դժվար բիդելա այդ բաները ամբողջովին իրեն նվիրել. And through the Bible we see examples where God asked people things that they loved which was very difficult for them to depart from. Արդյոք ինչ պիտի ուզե Աստված մեզ այսօր? What does God want from us, from me today? Եվ եթե գուզեք պատասխանը անգերձ լանք, պիտի սեմ ամեն բան. If you want to be sincere and want to hear the right answer, it is everything. God wants everything. Նայեցեք ինչ կսեմ Մատթեոս 16:24-26-ի մեջ. Այն ադեն Հիսուսը ասավ իր աշակերտներուն, եթե մեկը ուզե գալ իմ ետևես, թող ուրանա ինքսինք, վերցնե իր խաչը ու հետևի ինձի, որովհետև ով որ ուզե փրկել իր անձը, պիտի գործընծնե զայն, իսկ ով որ գործընծնե իր անձը, ինձի համար պիտի գտնե զայն, քանի որ մարդ ինչ օգուտ կունենա, եթե շահի ամբողջ աշխարհը, բայց գործընծնե իր անձը, կամ մարդ ինչ փրկանք պիտի տա իր անձին փոխարեն. Այս խոսքերը, որ Հիսուս կսա աստեղը, ծևոմը մեզի գսպարնա եւ քիչ մը բախտնալիք է. Եվ եթե պիտի պատասխանենք հարցումը թե ինչ կուզե Աստված, պիտի ասենք Աստված կուզե հրաժարինք ամեն բանը. If we want to be realistic and look into these words, we will see that these words are kind of threatening to us. And what he's saying, Jesus is saying, I want everything from you. Give it all up for me. Եվ ինչ պիտի լար մեր թիրքը, եթե այս ճշմարտությունները առնենք այսօր եւ ընդունենք Տերոջ մեր պատկամ, չեմ գիտեր ծեր բարական ինչ է, բայց փամը գա որ դերը թերևս կուզե որ այսօր իրեն հանցնես եւ թուն անոր զորավոր գերբով բռնածես. Հավատքի կարևոր հարցումները մեկը. Աստված ինչ կուզե ինձ մե. One of the biggest questions of faith is, what does God want from me? Եվ ցեզի ասեմ, այս հարցումի շարունակությունը գա, որ պետք է հարցնենք, որովհետև եթե հարցումին շարունակության պատասխանը չենք կնարդալ, պիտի չգնանք անել այնինչ որ դերը պիտի ասե մեզ, եթե հարցնենք թե ինչ կուզե դերը ինձ մե. I want to say that the continuation of this question is more important because if we do not answer positively on the second part, we will never be able to do the first part when the Lord tells us what He wants from us. Փուն հարցումը որ պետք է հարցնենք այս է. Արդյոք Աստուծո գնանք վստահիլ այն բանին վրայով, որուն իրեն պիտի տանք. Can God be trusted with what I give Him? Ամեն մարդ կրծավ է դեվիլ. Աստված քեզ մե բան գուզե. Քախնիկ հոս է. Եթե Աստուծո դաս անինչ որ գուզե, պիտի վստահես Աստուծո այն դվածովը. Եվ այս պատմությունը մեզի գսե Աստուծո գրնանք մենք վստահիլ. And the story tells us that God can be trusted. Եթե այսօր դամ Աստուծո ինչ որ գուզե ինձ մե. Եթե այսօր իմ անձս տամ, իմ կյանքս տամ Հիսուսի համար, ինչպես Մատթեոս 16-ի մեջ կարդացինք, արդյոք դերը կարող է փրկել իմ կյանքս, կործածել իմ լավությանս համար եւ ինձի դալ լեցուն կյանքը։ Հոս է քախնիկը։ Դերոջը վրա եթե չենք վստահել որ այս բաները գրնա անել մեզմով, ինչ ալուզե պիտի չդան գինեն, որովհետեւ դերոջը չենք վստահած։ The question that we ask, can God be trusted? When I give God what He wants from me, when I give up my life and everything that He asks me of, as we read in Matthew 16, can He be trusted to save my life or operate in my best interests to give me a life of fulfillment? If we answer this question, we will be very easily able to do what God wants us to do, to give Him what He wants. Ուրեմն նույնը հավատքին գապված է վստահելու հետ. The matter of faith
is matter of trust. Գվստահենք Աստուծո. Do we trust God? Ինչ կուզե Աստված ինձ մե? What does God want from me? Ինչ ուզեց Աստված Աբրահամե? What did God want from Abraham? Եվ պատասխանը վստահել է. And the answer is trust. God wanted Abraham's trust. Գադարյալ, փոլոր սրտով, առանց վախի, մանուկի նման վստահություն այս է որ Աստված կփնտրե մեզի. God wants a trust that is complete, wholehearted, unafraid, and it's childlike trust. Կվստահես Աստծո, հիմա որ բացատրեցի թե ինչ պետք է. Now that I explained, do you trust God? Do you really trust God? We all say we trust God. Do you really trust God? Իրավես կվստահիս այսօր Աստծո. Այսօր գուզեմ երկու կորզնական քայլերու վրա են անցնել Եբրայեցիս 11-ի մեջ որ գտնվի, որբեսի մեր վստահությունը Աստծո վրա, ինչպես Աբրահամի էր, զորանա եւ գարնանք հաստատ քայլեր առնել Տերոջը հնազանդելով. Today I want to focus on two practical steps that we can take that are found in Hebrews 11 so that we can build on our trust on God just like Abraham had. Եվ այս երկու քայլերը որ առնենք մեզի գասկածոտ հավատացյալ ըլլալե վստահող հավատացյալներու պիտի դարձնե ինչպես Աբրահամը. And if we do take these two steps, we will not be suspicious followers of God anymore. We will be true followers of God with trust and walk in freedom and confidence. Առաջին քայլը որ գա, առաջին կորձնական քայլը Եբրայեցիս 11-17 համարի մեջն է. Եբրայեցիս 11-17. Նայեցեք ինչ կսե. Hebrews 11:17 is the first step. Հավատքով Աբրահամ երբ կփորձվեր Իսահակը զոհ մատուցանեց, ինք որ ընդունած էր խոստումները մատուցանեց իր մեկ հատիկ որդին Իսահակը. Քախնիկ ուր է, առաջին քախնիկը ինք որ ընդունած էր խոստումները. The first step, the first secret is receiving God's promises. Երբ որ Աբրահամ Իսահակ արավ երթալու այնտեղ ուր պիտի զոհեր, 3 օր դեվեց մինչև հասնի այնտեղը. When Abraham took his son Isaac to sacrifice, it took 3 days to get to where they were going to sacrifice Isaac. Եվ այն ջամփուն ընթացքին վստահ եղեք որ Աբրահամ գսեր Իսահակի միջոցով իմ սերունդս պիտի շարունակվի. Իսահակի միջոցով իմ սերունդս պիտի շարունակվի. Եվ գրտնեց ասիկա որովհետև այս էր Աստուծո խոստումը իրեն որ Իսահակի միջոցով իր սերունդը պիտի շարունակի. When Isaac was walking 3 days, every time he looked at when Abraham took Isaac to the sacrifice place for 3 days, every time he looked at Isaac he said, "This is the son through which God will accomplish his promise." And he kept repeating that, "I am very sure," because that was God's promise to him. And he knew that God will keep his promise. Եբրայեցիս 11-ը գսե շատ հստակ ինքը ընդունած էր Աստուծո խոստումը. The part that kept Abraham trusting the Lord was that part that says he had received God's promises. Սիրելիներ, մենք ալ պետք է որ Աստուծո խոստումները ընդունենք. We need to receive God's promises. Թերևս դժվար գնանալ, փորձության մեջ եւ դժվար բարականեր, որ մեզի գծնցեն, մեզի երբեմն մեծ դժվարության գմատնեն, բայց այդ բոլորի մեջ են գրնանք Աբրահամի պես վստահիլ Աստուծո խոստումներուն. Can we trust God even we're in tough situations, trying times, and throughout all of it remember God's promises and do what God wants us to do?
Ինչպես պիտի գարնանք դժվար վիճակներում մեջ են դուրս ելնել? How will we get out of these hard times when we are pressed hard? Ինչ բանը մեր վստահությունը պիտի ավելցնի Աստծո վրա? What will increase our trust in God and allow us to surrender everything to Him? Եվ մեզի արդոնե որ հանցնենք ամեն բան իրեն, մեկ բան Աստծո խոստումները. One thing, God's promises. Այսօր գիտես Աստծո խոստումները քեզ համար ինչ են? Do you know what are God's promises for you? Good question to ask, because many of us read the Bible or hear sermons, we listen to the promises, and then we forget that the minute we walk away from it. Շատերս կլսենք, շատերս կգարտանք, բայց այդ խոստումները լսել են վերջը, հազիվ որ գերտան գանդեղեն, ամբողջովին գմորնանք այդ խոստումները։ Շատ բարձ է, երբ որ Աստուծո խոստումը կգարտաս, կամ կլսես, գտնե թուն քեզի, որ ես կընդունիմ աս խոստումը։ Ասիկա չեկի բես է սիրելներ։ Մեկ երբ որ քեզի չեք կկրե, տրամ մդալու, չեկը գնայիս, կսես շատ աղվոր է, և գկալես անգորքով են գանցնիս։ Չեկը քեզի օգուտ մգնե, ոչ երբեք։ Չեկը պիտի առնես և դանիս կու տրամադունըտ հոնդեղը տնես կու հաշիվիտ մեջ, որբեսի այդ չեկը քեզի օգտագարը լա։ It is just like getting a check. Someone says, I'm going to write you a check. They give you the check. They write the check. You look at it and you say, that's nice, but you don't take it. Does that help you in any way? It only helps you when you take that check to your bank and deposit it in your account. Ճիշտ նույնն է Աստուծո խոստումներուն հետ սիրելներ։ Երբ որ Աստված խոստում կուտա քու հաշիվիդ անցուր. When God gives you promises, put them in your account. Ռոմայացիս 8:38. Նայեցեք ինչ կսե։ Որովհետև ես համոզված եմ, թե ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ զորությունները, ոչ ներգաղթանները, ոչ քալիքները, ոչ բարձրությունը, ոչ խորհրդությունը, ոչ ալ ովևէ ուրիշ արարած պիտի գարենա զադել մեզ Աստուծո սերեն։ Ինչ կսա այս խոստումը, ոչ մեկ բան գրնա մեզ զադել Աստուծո խոսքը, Աստուծո սերեն։ Հիմա ինչ պիտի ունենք այսօր դիմաց։ Պիտի ասենք, ես կընդունիմ եւ ասիկա իմ հաշիվից կանցնեմ։ What will we do after reading this? That nothing can separate us from the love of God. This is a promise. You will say, I receive it and I deposit it in my life. Ուրիշ խոստումը, Փիլիպպեցիս 4:19. Փիլիպպեցիս 4:19. Եվ իմ Աստվածս պիտի լեցնե ձեր բոլոր գարիքները իր ջոխության համեմատ փառքով Քրիստոս Հիսուսի միջոցով։ Ինչ կսա այս խոստումը։ Դերը իմ բոլոր գարիքներս պիտի լեցնե։ Գնտունիս այսիգա, գնտունիս այս խոստումը։ Եթե ընդունիս ուրախ պիտի խաղաղ պիտի գիտնալով որ դերը իր խոստումները քեզի գուտա եւ թուն այսօր պետք է ադիգա քու հաշիվիտ անցնես։ Receive it and deposit it in your life so that you will be peaceful, trusting the Lord that He will fulfill His promise and He will provide all your needs. Աբրահամը գսե ընդունեց Աստծո խոստումները եւ ադոր բաճարով գրծավ դոգալ ամենաթժվար փորձարկության ժամանակ. The story tells us that Abraham received God's promise, and because of that he was able to endure the greatest testing that anyone could ever go through. Իր հարվածքը չչնցվեցավ. His faith wasn't shaken as it does to us many times. Բայց անոր փոխարեն գտեսնենք որ իր հավատքը ավելի զորացավ Աստուծո վրա. His faith got stronger on God because he realized that what he believed, the promise that he received, he could trust and God will do what he says, and his trust on God grew even further. Իր հավատքը Աստուծո վրա ավելի զորացավ, որովհետև ինքը հաստատ Աստուծո խոստումը բռնեց Աստուծո անտեպ. Ինքը սիրելներ ասոր մեջ հավատարիմ գտնվեցավ եւ դերը գուզե որ մենք ալ հավատարիմ գտնվենք. He was firm on the promises of God, and God asks us to be firm
on his promises also. Աստուծո խոստումները մեզի գրնան ամենաթշվար վիճակներեն հաղթական դուրս անել. God's promises can give us victory in the most difficult times. Do you believe that? Because his promises are true now and forever. Որովհետև իր խոստումները այո եւ ամեն են հիմա եւ հավիտյան. Ռոմայացիս 8:37-ը նայեցեք ինչ կսեր Romans 8:37 նույնիսկ աս բոլոր բաներում մեջալ ավելի քան հաղթող գլանք անով որ սիրեց մեզ. Մեկը բամը չսապ. Ամեն գնտունիմ այս խոստումը որ ամեն բանի մեջ հաղթող պիտի ըլամ անով որ սիրեց. Do you receive it? Գնտունիս այս խոստումը այսօր. Եթե չես ընդունիր պիտի չգրնաս օգտվել. Եթե ընդունիս պիտի գրնաս օգուտը քաղել. Չմոռնանք check-ը deposit-ը. Don't forget to check, deposit it. Երկրորդ քայլը եւ վերջին այսօրվա համար Եբրայեցիս 11:19-ը մեզի երկրորդ գաղտնիքը գուտա թե ինչպես կարելի է Աստուծո վստահիլ եւ հաստատ մնալ մեր հավատքի մեջ. The second step is found in Hebrews 11:19 which tells us how to trust the Lord and stay firm in our faith. Նայեցեք ինչ կսե որովհետեւ գմտածեր թե Աստված կարող է հարուցանել զայն նույնիսկ մերելներեն. Աստված կարող է. God is able. Say with me. God is able. Gahavadas asor. Do you believe this statement that I just said? God is able. Գիտեք ինչու գրնամ ես Աստուծո վստահիլ? Գիտեք ինչու գրնամ ամեն բան իրեն հանցնել? Նույնիսկ այն բաները, որ ինձ շատ սիրելի են եւ գխորիմ թե ես անոնց մեջ չեմ գնար զատվիլ, ինչպես Իսահակը, բայց պատասխան այս է, Աստված կարող է. I can do everything. I can give the Lord everything. I can commit to the Lord everything because I know God is able. Երբ կհրճագենք, որ Աստված կարող է, when we declare that God is able, մեկ բան է որ գսենք. Աստված մեզ մե ավելի կարող է, քան թե ինչ որ մենք կրնանք գնել. Do you follow? When we say that God is able, we're saying God is more able than me. I say, կախնիկը. Մեր կարողութենեն ավելի բարձր դեր գտնենք Աստուծո կարողությունը. We put God's ability above our ability and we commit ourselves to his ability. Սա մենք դերեցակ շատ կարևոր կախնիկ ասիգա. Մեր քրիստոնեական կյանքի հաղթության կախնիկը հոս է, որ Աստված կարող է. The truth, the secret of victory in our Christian walk is in this statement that God is able. Աստված անսահմանորեն ավելի կարող է քան թե ես որ ինչ որ կարող եմ անել. Ես ինքնից մե ավելի կարող է իմ գողագիցից հոգտանելու. Ինքնից մե ավելի կարող է իմ զավակներուս հոգտանելու. Ինձ մե ավելի կարող է իմ ծնողքից հոգտանելու. Ինձ մե ավելի կարող է իմ կորձից, իմ տրամից, իմ ունեցածներուս. Ինչ որ ինձի սրդիս շատ մոտ է. God is more than able, more than I will ever be, whether that is my wife, husband, my kids, my parents, my job, my money, my possessions, whatever I hold dear, God is able to take care of those. Երբ որ գանտրատարնանք թե Աստված կարող է, գսենք թե Աստված ավելի լավ
հոգ պիտի դանի այն բաներուն քան թե ես. When we say and realize that God is able, we are saying that I realize that everything I have is in much better hands when it is in God's hands. Իմ ունեցածներս ավելի լավ ցերկերու մեջ, ավելի ապահով ցերկերու մեջ է, երբ որ անոնք Աստծո ցերկերու մեջ են. Պողոս արաքրալ երկրորդ Դիմեթեոս 1:12 գսե. Այս պատճառով գգրեմ այս չարչարանքները, բայց չեմ ամճնար, որովհետև գիտեմ թե որուն հավատացած եմ եւ համոզված եմ ուշադրություն թե ան կարող է բահել իմ իրեն հանցնած ավանտս մինչև այն օրը. Գասկնագաս համարը չեմ ուզեր շատ բացատրել ամեն համարը, բայց ան որ դերոջը հանցնած եմ գսե անիգա կարող է բահել. Կհավատաս այս ճշմարտության. Եթե այս ճշմարտության կհավատաս, շատ հանգիստ քուն պիտի ունենաս այս իրգուն եւ յանքիդ մնացած բոլոր օրերը դերոջը վրա վստահելով. Ներսեսը կարող չէ, Աստված է որ կարող է. Ներսես is not able, God is able. Ավելի հստակացնեմ, հասկանալի դարձնեմ. Եվ սուրբի մեջ գտեսնենք շատ մփաներ, որ Աստված կարող է անել. Եվ ցեզի մի քանի օրինակներ դալով ուզեմ վերջացնել. Ռոմայացիս 16:25. Փառքը Աստծո լավ, որ կարող է ցեզ ամրացնել. Thank you, Juliet Kuhl. Դերը կարող է ինչն էլ մեզի ամրացնել. Ուրիշը երկրորդ Կորինթացիս 9:8. 2 Corinthians 9:8. Please pay attention to the yellow letters. God is able. Եվ Աստված կարող է բոլոր շնորհներով ջոխացնել ցեզ. Աստված կարող է ցեր ամեն պետքերը դալ. Ուրիշը Եփեսացիս 3:20. Փառքը Աստծո, որ կարող է քերազանցորեն ավելի ունել, քան ամեն ինչ որ մենք կխնդրենք կամ կմփռնենք, այն զորության համեմատ, որ գներկործե մեր մեջ. He is able to accomplish infinitely more. I love that word. It says infinitely more than we might ask or think. Այս տեսակ Աստծո մենք կբաշխենք, կարող Աստծո. Եբրայեցիս 7:25, Hebrews 7:25. Ուստի կարողալ է գադարելաբես փրկել անոնք որ իր մով գուքան Աստծո, որովհետև ինք միշտ գաբրի անոնց բարեխոս ըլլալու համար. Another one. He is able to save those who come to God through him. Amen. Դերը կարող է. Եվ վերջի մնալ Հութա 24, Jude 24. Փառքը Աստծո, անոր որ կարող է զերծ բահել ցեզ անգում է եւ անարատ գեցնել իր փառքին արչեւ ծնծությամբ. Ամեն. Ինքը մեզի հաստատ կփռնեսրեներ. Ինքը չծկեր որ ինանք. Նույնիսկ եթե ինանք պատրաստ է մեզի վերցնելու եւ գսե օրը իր արչեւը իր փառքով պիտի գայնենք մակրված սրբված Աստծո փառքին մեջը. Ուրախ եք այսօր կարող Աստված ունենք. Սիրելիներ, մեր Աստվածը կարող է. Անոր համար մենք կնանք վստահիլ իրեն, որովհետև ինքը ամեն բանի կարող է. We can trust him. We can give everything to him. We can commit everything to him because he is able. Առաջին ինչեր ասենք գտնունիմ իր խոստումները. We said we receive his promises. Եվ գիտենք որ Աստված իր խոստումները գհարքե եւ գադարյալ վստահությամբ կնանք վստահիլ իր հավատարմությանը եւ ադոր համար գտնունինք որովհետեւ փորձած ենք եւ ինչ որ խոստացած է անգադարե. We receive his promises because we know God honors his promises and he is completely reliable and trustworthy. Ուրեմն դժվար հարցում այս է այսօրվա. Գրնամ ես Աստծո վստահիլ այն բաներով որ իրեն հանցնեմ.
The hard question tonight, this morning, is that can God be trusted with what I give him? Եվ պատասխանը ասոր զորավոր այո է։ Ամեն։ Քանի որ գտնունիմ իր խոստումները, գրնամ հրճագել, որ ինքը կարող է։ Because I receive his promises, I can declare that he is able. Ռոմայացիս 4:20-21 կսե գծրարե այս նյութը այսպես այս համարները Աբրահամ անհաբատությամբ չդադամեցավ Աստուծո խոստումին հանդեպ, հաբա հավատքով զորացած փառք տվավ Աստուծո եւ լման համոզվեցավ, թե ինչ որ անխոստացավ կարող է նաեւ իրագործել։ Ինչ գեղեցիկ խոսքեր են ասում։ Կսե լավ մտիգրի կուսամ մեկադագարտամ անգլերեն շատ գեղեցիկ է կսե Abraham never wavered in believing God's promises։ Մտքի մեջը Կասկածի նշույլը չկար, որ Աստված ինչ որ խոստացած է պիտի գադարե։ Եվ կսե in fact his faith grew stronger եւ ադորամար ավելի իր հավատքը զորացավ and in this he brought glory to God։ Եվ ասով Աստուծո փառք բերավ։ Մենք այսօր մեր հավատքով Աստուծո վստահելով որ սիրելիներ Աստուծո փառք պիտի բերենք ոչ թե մեր վախկոդությամբ, ոչ թե մեր գասկածով վիճակներով, այլ ամփոփչովին Աստուծո վստահելով։ Եվ անգե վերջնագսե he was fully convinced that God is able to do whatever he promises. Աստված կարող է անել այն ինչ որ ինքը գխոստանա։ Եթե այսօր գահավադաս այսօր Տերը քեզի հաղթություն պիտի տա։ Պիտի դաս այսօր Աստուծո ամեն բան։ Will you give today everything you have? Գիտնալով որ Աստուծո խոստումները քեզի համար են եւ ինքը կարող է knowing that his promises are for you and he is able. Ինչ է քո վստահությունը աստիճան այսօր? What level do you trust God today? Փամգավոր Աստուծո ետ կփրնես. Are you holding back anything from God? Խորելով որ ցուն ավելի լավ փոքրնաստանիլ. Thinking that you can take care of that more than God can. Շատ քեղեցիկ է։ Կսե պատմություն եթե գարտանք ծննդոց 20-14-ի մեջը հոնգսե Աբրահամ այդտեղ ինչ կոչեց Եհովա Իրե Yehovah Yireh. The place that Abraham was going to sacrifice his son, he called it Jehovah Jireh. Եվ գիտեք ինչ կնշանակե Jehovah Jireh, Yehovah Yireh գիտեք ինչ կնշանակե Տերը պիտի հայթայթե. The Lord will provide. Եվ այսեր Աբրահամի համոզումը, որում միջոցով գարենալ ամբողջությամբ հնազանդիլ Աստծո. This was the belief of Abraham, and because of this he was able to trust the Lord 100%. Երբ որ որոշենք եւ արդոնենք որ Աստված քրավե մեր յանքի մեջ առաջին դերը ամեն բաժիններու մեջ մեր հարաբերություններուն մեր նյութականով ամեն տեսակերով սիրելներ երբ որ իրեն բարձրակույն դերը տանք մեր յանքի մեջ այն ադեն այդ դերը մեզի համար պիտի ըլլա Եհովա Իրե. When you decide to let God take over your life in full, in every aspect, every part, in every relationship, when you give him top place in your life, that place for you will become Jehovah Jireh. Դերմը ուր Աստված պիտի հայթայթե իր խոստումներուն համաձայն եւ իր զորությունով. He will provide based on his promises and on his power. Այսօր ունիս այդ դերը ուր գնաս եւ տալ Աստծո սելով այստեղ Եհովա Իրե. Is there a place in your life where you can go and say this is the place of Jehovah Jireh? Դերը դարվոր ամեն սալ այդտեղ ունենայի Աստծո վստահելու իր խոստումներուն եւ հրճագելու իր զորությունը եւ ստանալու իր բարիքները
որոնք Տերը խոստացած է մեզ ամեն մեկուս համար։ Տերը օրհնե բոլորին։